Ողջույն, սիրելի աշակերտներ։ Այսօր մենք ուսումնասիրելու ենք ձեզ համար շատ կարևոր թեմա՝ առողջ ապրելակերպ, վնասակար սովորություններ եւ դրանց հետևանքները։ Սկսենք ուսումնասիրել առողջ ապրելակերպը։ Բոլոր մարդիկ ել կենթանի օրգանիզմներ են եւ ինչպես բոլոր կենդանի օրգանիզմները մարդը ծնվում է աճում, մեծանում, զարգանում։ Այս ընթացքում մարդը ստեղծում է նյութական բարիկներ աշխատելով ինչպես նաև հոգեվոր արժեքներ կարդալով գրելով ստեղծագործելով եւ այլն մարտը նաեւ հարմարվում է միջավայրի մշտապես փոփոխվող պայմաններին մի խոսքով մարտն ապրում է ունենալով որոշակի ապրելակերպ այդ ապրելակերպի վրա կարող են ազդել մի քանի գործոններ նրանք լինում են օկտակար եւ վնասակար Օկտակար գործոններից են թթվածնով հարուստ մաքուր օդը, աշխատանքի եւ հանգստի պայմանները, անաղմուկ միջավայրը, լիարժեք եւ սննդարար սնունդը եւ այլն։ Վնասակար գործոններից են փոշով աղտոտված օդը, աղմկոտ միջավայրը, վնասաբեր բակտերիաները, վիրուսները, տարբեր սնկեր եւ թունավոր նյութեր։ Կան նաեւ այնպիսի գործոններ, որոնք օկտակար են եւ նաեւ վնասակար օրինակ արևի ճառագայթները նրա ճափավոր քանակությունը խիստ անրաժեշտ է մարդուն իսկ ճափից դուրս քանակությունը ըտանկավոր է առաջացնելով տարբեր տեսակի արևահարուններ եւ այրվացքներ այս գործոնների ազդեցությունը մարդու օրգանիզմի վրա ուսումնասիրում է հիգիենա գիտությունը երբ մենք առողջ ենք Մենք ուրախ ենք կայտար և աշխուժ։ Իսկ երբ հիվանդանում ենք, վատանում է մեր ինքնազգացողությունը։ Իսկ ի՞նչ է առողջությունը։ Առողջությունը հիվանդությունների եւ ֆիզիկական առատների բացակայությունն է, օրգանիզմի ֆիզիկական, հոգեվոր եւ սոցիալականoverlineկեցության ամբողջությունն է։ Գույցուն ունեն առողջությունն ամբราփնդող բազմաթիվ գործոններ։ Այսօր ուսումնասիրենք նրանցից մի քանիսը։ Վստահեմ, որ դրանք իրարում եք նայev դուք։ Առաջին գործոնն է օրվա կանոնավոր ռեժիմը։ Վստահեմ, դուք էլ եք հետևում այդ կանոններին։ Առավոտյան արթնանում եք ճիշտ նույն ժամին, աթամներն եք լվանում, այնուհետև կատարում եք ֆիզիկական թեթև վարժություններ, որից հետո նախաճաշում եք եւ սկսում եք ձեր օրը։ Մշտապես կգրում եք հարմարավետ հագուստ, հոգեք տանում ձեր մաշկի եւ մարմնի խնամքի մասին։ Այս պիսով այս գործոնները նպաստում են առողջության պահպանմանը, ինչպես նաեւ աշխատունակության եւ երկարակեցությանը։ Օգնում են երեխաներին մնալու առողջ, ֆիզիկապես եւ հոգեպես զարգացնում են նրանց մտածողությունը, հիշողությունը, կամքը։ Հաջորդ գործոնը շարժողական բարձր ակտիվությունն է։ Ֆիզիկական աշխատանքը, սպորտով զբաղվելը, քայլելը հատկապես դպրոց գնալիս, մակուր օթոմ լինելը, զբոսաշրջությունը, ձկնորսությունը այս ամենը նպաստում են առողջության ամրապնդմանը։ Չմոռանանք նաև ծնողերին տնային գործերում եւ գյուղատնտեսական աշխատանքներում օգնելը։ Ինչպես տեսնում եք, մեր առողջությունը մեր зерկերում է։ Այժմ ուսումնասիրենք մեր հաջորդ թեման՝ վնասակար սովորություններ եւ դրանց հետևանքները։ Շատ հաճախ մարդու կյանքում առկա են նաեւ բազմաթիվ վնասակար սովորություններ։ Դրանցից են՝ ոչ լիարժեք անկանոն ճնվելը, օրվա անհամաչափ ռեժիմը, քիչ շարժունակությունը։ Մարմնի խնամքի անտեսումը, ֆիզիկական վարժությունների անտեսումը, ինչպես նաև ծխելը եւ ողելից խմիչքների չարաշահումը։ Իմանալով վնասակար սովորությունների հետևանքները, մենք կարող ենք հրաժարվել նրանցից։ Ուսումնասիրենք, մի քանի վնասակար սովորություններ եւ նրանց հետևանքները։ Սնունդը շատ կարեւոր է մեր կյանքում, այն հանդիսանում է օրգանիզմի էներգիայի հիմնական աղբյուրը։ Սնունդը պետք է լինի vorakyal չափավոր եւ լիարժեք ի՞նչ-ի՞ն պատճառներով ոչ լիարժեք ծնվելը կարող է վնասել օրգանիզմին, թուլացնել մեր օրգանիզմի դիմադրողականությունը եւ պատճառ դառնալ բազմաթիփի վանդությունների։ Օրգանիզմի վրա մեծ ազդեցություն ունի նաեւ ծխախոտի ծխի մեջ պարունակող նիկոտինը, ինչպես նաեւ ալկոհոլը եւ թմրեցնող այլ նյութեր։ Սրանք առաջացնում են մի արթային համակարգի եւ շնչարական համակարգի ցանր խանգարումներ։ Այս նյութերը вноասում են նաեւ մեր լավ ինքնազգացողությունը եւ նվազեցնում են աշխատունակությունը։ Թմրանյութերը փոքր քանակությամբ օգտագործում են ճշկության մեջ ցավը մեղմելու համար եւ նշանակվում են բացառապես բժշկական ծուցումներով։ Որպե՞ս կանոն Այս վտանգավոր նյութերը օգտագործող մարդկանց մոտ նկատվում է սիրտանոթային եւ շնչառական համակարգի հիվանդություններ։ Ծխելը վտանգավոր է ինչպես ծխողի, այնպես էլ շրջապատող մարդկանց համար։ Այդ իսկ պատճառով խստի վարկելվում է ծխելը հասարակական վայրերում եւ ուսումնական հաստատություններում։ Պյուս վնասակար սովորություննու Երունգները կրծելն է, որը շատ հաճախ հանդիպում է երեխաների մոտ։ Սա նյարդային լարվածության նշան է։ Խորհուրդ է տրվում այդ ժամանակ зерքը հերացնել բերանից, ջուր խմել, խորը շունչ քաշել եւ զբաղվել այլ, այլ աշխատանքով։ Վերջին տարիներին մեր կյանքը մուտք գործել համակարքիչը, որը դարձել է կարևոր աշխատանքային գործիք, սակայն համակարճային խաղերով տարվելis երեխաների մոտ կարող է առաջանալ Համակարգային խաղամոլություն, որի դեպքում վնասվում է տեսողությունը երեխաների մտավոր ֆիզիկական զարգացումը։ Այսպիսով, սիրելի երեխաներ, եթե ուզում ենք լինել առողջ, պետք է պահպանել առողջ ապրելակեր, ինչպես նաև հրաժարվել վնասակար սովորություններից։